Երեք ադրբեջանական կողմը Արցախի հանրապետությունում դիմել է սադրանքների, որի հետևանքով Հայաստանի հանրապետության 6 զինծառայող ստացել է վիրավորում։ Նրանցից երկուսի վիճակը ծանր էր։ Ինչպես հայտնում է Արցախի հանրապետության պետնախարար Արտակ Բեգլարյանը, զինվորներից երկուսին գիշերը վիրահատել են։ Վիրահատությունները տեղի են ունեցել, դրանք բարեհաջող են ընթացել։ Վիրավորների վիճակը գնահատվում է ծանր, բայց նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Առողջական վիճակի վատթարացում չի նկատվել, ասել է Բեգլարյանը, անդրադառնալով ժամեր առաջ ադրբեջանական զինված ուժերի կողմից Արցախի հանրապետության արևելյան սահմանագոտում տեղակայված պաշտպանության բանակի մարտական հենակետի ուղղությամբ կրակ բացելու հետևանքով վիրավորում ստացած զինծառայողների առողջական վիճակին։ Պաշտպանության բանակն ավելի վաղ հայտնել էր, որ հոկտեմբերի 14-ի երեկոյան ադրբեջանական զինված ուժերը կրակ են բացել Արցախի հանրապետության արևելյան սահմանագոտում տեղակայված պաշտպանության բանակի մարտական հենակետի ուղղությամբ, ինչի արդյունքում հրազենային վիրավորում է ստացել 6 զինծառայող։ Միջադեպի մասին անհապաղ տեղեկացվել է Արցախում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը։ Այս մասին ասված է Արցախի պաշտպանության բանակի տարածած հաղորդագրությունում։ Ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանը Facebook-յան իր էջում գրել է. Ադրբեջանի ոչ պաշտոնական տեղեկատվության համաձայն բարբարոսներից 3-ը սատկել են, իսկ 6-ը վիրավորվել։ Այս մասին հայտնում են ադրբեջանական աղբյուրները։ Հրապարակ թերթը գրում է. Մեր տեղեկություններով ռուսական իշխանությունները եւ Արցախում տեղակայված ռուս խաղաղապահները խիստ մտահոգված են Արցախից արտագաղթի տեմպերով։ Նրանք կարծում են, որ արտագաղթի հետևանքով կարող է Արցախի դեմոգրաֆիական պատկերը փոխվել, իսկ հողը, որտեղ մարդ չի ապրում, այլևս պահպանելու կարիք չի ունենա։ Մանավանդ նրանց շատ լավ հայտնի է ադրբեջանցիների մորեխի պես աճելու եւ ամեն ծակուցուկից ներթափանցելու սովորությունը։ Իսկ երբ լրանա խաղաղապահների տեղակայման 5-ամյա ժամկետը եւ պարզվի, որ Արցախում հայերի քանակը խիստ կրճատվել է, իրենց հետագա ներկայության հարցն էլ օդից կարող է կախվել, գրում է հրապարակը։ Հրապարակ թերթը գրում է. Հոկտեմբերի 25-ից խորհրդարանում թեժ քննարկումներ են սպասվում։ Կառավարությունը խորհրդարան է ուղարկել եկող տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը, որը նախ կքննարկվի ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում, ապա լիագումար նիստերում։ Համաձայն ներկայացված գրաֆիկի, առաջին քննարկմանը ներկա կգտնվի եւ բյուջեն կներկայացնի Նիկոլ Փաշինյանը։ 2022 թվականի պետբյուջեի նախագծով գալիք տարի պետության ծախսերը կկազմեն 2,188 միլիարդ դրամ։ Այսօրվա փոխարժեքով ավելի քան 4 միլիարդ 483 միլիոն ԱՄՆ դոլար, ինչը 2021 թվականի պետբյուջեից ավել է 338 միլիարդ դրամով։ Այդքանով հանդերձ գալիք տարի կառավարությունը ծրագրում է ստանալ 1 տրիլիոն 946 միլիարդ դրամի եկամուտ։ Իրավիճակը ընդհանուր առմամբ հանգիստ է, խնդրում եմ մեր ժողովրդին մեկ բան գիտակցել. Մեզ վայել չէ խուճապի մատնվել, վախենալ, նույնիսկ գիշատիչները հարցակվելիս, երբ վախ են նկատում, ագրեսիան ուժեղանում է։ Այս մասին Նյուզայամիա զրույցում հայտնել է Արցախի հանրապետության արտգործնախարար Դավիթ Բաբայանը, անդրադառնալով ադրբեջանական զինուժի կողմից հրադադարի ռեժիմի խախտումից հետո առաջնագծում տիրող իրավիճակին։ Մեր տղաների կյանքին վտանգ չի սպառնում, բժիշկներն օպերատիվորեն արել են հնարավորը, մենք էլ պետք է աղոթենք նրանց առողջության համար։ Ադրբեջանի գլխավոր նպատակներից մեկը հենց մեզ վախեցնելն է, ասել է նա։ Սա Ադրբեջանի կողմից սադրանք է եւ այդպիսի կելի են լինելու, պետք է պատրաստ լինեք դրան, պետք է հասկանալ, որ լայնաբաշտաբ պատերազմը դարավոր չէ, քանի դեռ Արցախում են ռուս խաղաղապահ ուժերը, բայց նման սադրանքներով նրանք տարբեր նպատակներ են հետապնդում, փորձում են վախեցնել մեզ եւ հարվածել ռուս խաղաղապահ առաքելությանը, սա ուղղակի հարված է նաեւ Ռուսաստանին, փորձում են սրանով նսեմացնել այդ առաքելությունը, Ռուսաստանին ցույց տալ որպես այնպիսի երկիր, որն ի վիճակի չէ պաշտպանել, մենք մեր խուճապով նպաստում ենք դրան, ասել է Դավիթ Բաբայանը։
Փաստաբան Ռոբերտ Հայրապետյանը Facebook-յան իր էջում գրել է. 2020 թվականի նոյեմբերի 9-ից մինչ այսօր թիրքապահ զինվորը գիշերում է վրանում, որի վրա արձակված գրակահերթերից 9 զինվոր է վիրավորվում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամներն են Պողոսյան Քրիստինեն, Նավակ Ճոճողը, Շիշ Բռնողը, Ուսապարկը։ Հանձնաժողովը գումարել է 7 նիստ, որոնց միակ օրակարգը ընդդիմության թեկնածու նախագահի տեղակալին պոզու պոչ կպցնելն էր, աստված պահապան վիրավորներին, ասել է նա։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից տարածված հերթական տեղեկատվությունը համաձայն որի իբր հոկտեմբերի 14-ին ժամը 18:15-ի սահմաններում պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից արձակված գրակոցից զոհվել է Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող կեղծ է և չի համապատասխանում իրականությանը։ Այս մասին հայտնում են Արցախի հանրապետության պաշտպանության բանակի մամուլի ծառայությունից։ Արցախի հանրապետության արևելյան հատվածում Գյուղ Նորշեն նշված ժամանակահատվածում պաշտպանության բանակի դիրքապահ ուժերի կողմից լսվել են թեժ վիճաբանություն և ծեծ կրթուկի ձայներ, որոնց հաջորդել են կրակոցներ։ Ակնկալելով անաչառ հետաքննություն, Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատարությունը հայտարարում է, որ հետևում է ձեռքբերված պայմանավորվածություններին և խստորեն պահպանում է հրադադարի ռեժիմը։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողները հերթական կոռուպցիոն բնույթի հանցագործությունն են բացահայտել։ Ոստիկանները փաստական տվյալներ են ձեռք բերել, որ կաբելային և ինտերնետային հերարձակման ծառայություններ մատուցող սահմանափակ պատասխանատվության ընկերության հիմնադիրը կազմակերպության հարկերը, տուրքերը և պարտադիր այլ վճարները չվճարելու դիտավորությամբ իր հետ փոխկապակցված անձանց անվամբ հիմնադրել է ևս երկու սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, որոնք հանդիսացել են շրջանառության հարկ վճարող կազմակերպություններ, փաստացի կառավարվել են նույն հիմնադրի կողմից և իրականացրել են վերոնշյալ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության գործունեությունն ու այդ կերպ պետական բյուջե չի վճարվել, քննության այս պահին հայտնի տվյալներով առանձնապես խոշոր չափերի մոտ 43,580,000 դրամ ավելացված արժեքի հարկը։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։